Ողջույն, 2008 թվականի նախագահական ընտրություններն ինձ համար շատ կարևոր էին։ Հունվարին 18-սեր լրացել, իսկ փետրվարին կարող էի առաջին անգամ ընտրել։ Այդ տարի թղթակցում էի թերթերից մեկին, խմբագիրը սկանչեց իր մոտ ու ասաց. «Դու ընտրությունները չես լուսաբանի, դեռ շատ բան պետք է հասկանաս»։ Դե իսկ իմ ավագ գործընկերներն ավելի փորձառու էին և կպատմեն։ Ոնց որ ամեն մեկիցս մի բան կրակած լինեին, ամեն մեկից մեջ մի բան սպանած լինեին։ Տեղի ունեցավ ընտրություններ, այդ ընտրությունները ինչպես և նախկինները կեղծվեցին, և Բաղրամյան 26-ը զբաղեցրեց Սերժ Սարգսյանը։ Չեմ կարծում, որ կար կոտրվելու ինչ-որ հանգամանք։ 2008-ին նախագահի պաշտոնի համար մրցում էր 9 թեկնածու։ Այն, որ այս ընտրություններն արտասովոր են լինելու, պարզ էր դեռ նախընտրական քարոզարշավից առաջ։ Սեպտեմբերի 21-ին 10 տարի լռությունից հետո անսպասելի խոսեց առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Այս համակարգը կազմականդելու, այս համակարգից ազատվելու խնդիրն է։ Իմ համակիրների նկատմամբ, իշխանությունների կողմից վերջերս կիրառված բռնությունները, ինչպես նաև այս հանրահավաքի հսկայական էներգետիկան, այլևս անհետաձգելի են դարձնում նման որոշման կայացում։ Ուստի այս պահից ինձ հայտարարում եմ Հայաստանի Հանրապետության նախագահի դիտորդու։ Միֆական ինչ-որ բան է ձևավորվել Տեր Պետրոսյանի ու իր թիմի շուրջ և հանկարծ միֆը դառնում առարկայական և նա վերադառնում է։ Պարզ տարի մարդը գրեթե չի խոսացել, ճաշված հոկտեմբերի 27-ից մի երկու նախադասություն, և այս միֆի վերադարձին, երբ որ գումարվում է սոցիալական անարդարություն, աղքատություն, բայց շատ ավելի մեծ սոցիալական անարդարություն, ատելություն իշխանությունների նկատմամբ, մենք ունենում ենք նախընտրական, շատ սուր, շատ բևեռացված իրավիճակ, ինչ եղավ։ Մի կողմից կար իշխանություն, որ այո տնտեսական հաջողություններ ուներ, բայց մարդկանցների առումով, խոսքերակության առումով, քաղաքական համակարգի զարգացման առումով ոչ մի այդպես լուրջ ձեռքբերում չուներ, մենք ունենք հետընթացներ։ 10 տարի հետո վերադարձի երևույթը ըստ էության աննախադեպ չէր, ինչի համար, որովհետև 98-ին մենք ունեինք Կարեն Դեմիրճյանի օրինակը, որը իհարկե նախագահ չէր, բայց սովետական այդ խորհրդային Հայաստանի չափանիշով առաջին դեմքն էր, և 10 տարի անց էլի ժողովրդական այսպես մեծ ալիքի վրա վերադարձավ, և այդ առումով Տեր Պետրոսյանի վերադարձը որոշակի նախադեպ իհարկե ուներ, բայց ինքնին բում բովանդակային առումով դա լրիվ տարբեր վերադարձ էր իհարկե, և հատկապես տարբերվում էր քաղաքական բովանդակության շեշտադրումներով, ավելի առաջնային էր քաղաքացիական տարը, և պատահական չի, որ այդ վերադարձը նշանավորվեց նաև բավական երիտասարդական, այսպես մեծ խմբերի ակտիվությամբ, նոր դեմքերի հետ եկան։ Անկանխատեսելի էր ոչ միայն այն, որ 100 հազարավոր մարդիկ պիտի հավաքվեին ազատության հրապարակում և շունչները պահած լսեին Հայաստանի առաջին նախագահին, սակայն նաև օբյեկտիվորեն արդարացված էր։
Տեր Պետրոսյանի վերադարձային իմաստով, որ ստեղծվել էր վակում, առաջ էին եկել կեղծ ընդդիմադիր ուժեր, որոնք պատրաստ չէին, որոնք ընդդիմադիր էին անշուշտ, սակայն միջև վերջ ընդդիմադիր չէին և պատրաստ էին վերջին պահին չգնալ միջև վերջ, եթե այս տերմինը կարելի օգտագործել։ Ես իհարկե առաջին հերթին նկատի ունեմ Արթուր Բաղդասարյանին, ինչու՞ չէ նաև Արտաշես Գեղամյանին, որը նախորդ ընտրություններում արդեն հավաքել էր պատկառելի թվով ձայներ, ընտրողների 17%-ը։ Տեր Պետրոսյանի շուրջ համախմբվեցին Արամ Սարգսյանը, Ստեփան Դեմիրճյանը, Սասուն Միքայելյանը, Արարատ Զուրաբյանը և այլ։ Առաջին նախագահի հիմնական հակառակորդը ըստ հարցումների և տարբեր գնահատականների գործող վարչապետ Սերժ Սարգսյանն էր։ Հավանություն տալով Առաջ Հայաստան ծրագրին, դուք նպաստելու եք Հայաստանում արդա իշխանությունների ձևավորմանը։ 2008-ին կարծես թե հետաքրքիր բաժանում էր տեղի ունեցել իշխանության մեջ։ Հեռացող նախագահ Ռոբերտ Քոչարյանը առավելապես իր վրա էր վերցրել Լևոն Տեր Պետրոսյանին քննադատելու գործառույթը։ Սերժ Սարգսյանը փորձում էր զերծ մնալ անմիջականորեն Տեր Պետրոսյանի հետ բանավեճի մեջ, թե կուս հեռակա բանավեճի մեջ մտնելուց, փորձում էր շատ չքննադատել նրան, թեև իհարկե եղան հայտարարություններ, բայց շատ ավելի քիչ։ Եվ ավելի շատ այսպես կառուցողական դիրքերից հանդես գալ։ Մի բան պիտի ասեմ, շատ կարող է անհեթեթ թվալ, բայց իմ կարծիքով, եթե ընտրությունները չկերծվեին, առաջին տեղը երկրորդ փուլ էր լինելու և երկրորդ փուլ էին դուրս գալու Արթուր Բաղդասարյանն ու Լևոն Տեր Պետրոսյանը։ Սա շատերի համար կարող է ծիծաղելի թվալ, բայց ես զուտ ասում եմ այն, ինչ որ օդում զգում էի։ Այսինքն, կար մի հստակ զանգված, որը դեմ էր իշխանություններին և գնալու էր ձայն էր տալու Տեր Պետրոսյանին, կար մի հստակ մեծ հատված, հիմնականում գեղեցիկ սեռի ներկայացուցիչներ և միջինից բարձր կրթություն ունեցող կանայք, որոնք պատրաստ էին հանուն Արթուր Բաղդասարյանի գնալ, և Արթուր Բաղդասարյանի ստացած այդ մոտ 20% քվեները կեղծված քվեներ չէին իմ խորին համոզմամբ, և կար իշխանական ներկայացուցիչը, որի համար ինչպես մյուս բոլոր դեպքերում աշխատեցնում են իշխանական ռեսուրսը։ Եվ գալիս է շատ հզոր ընդդիմադիր ուժ, որը ունի պետական կառավարման փորձ, որը պետական կառավարման համակարգում ունի համակիրներ, հասարակության մեջ ունի համակիրներ, վերջերջով շատ մի ֆեյլ կա 96-ին նկատմամբ, ապատելություն, սեր, Ղարաբաղյան պատերազմ եւ այլն, այսինքն գալիս են մեր ոմանց երիտասարդության, ոմանց պատանեկության, ոմանց մանկության հերոսը, որին ատել էին, սիրել էին, արհամարել էին, ինչ ասես արել էին, բայց արել էին մի քանի տարի նա եղել էր այդ մարդկանց հետ, և շատերը Տեր Պետրոսյանին համարում էին նաև նրա համար, որովհետև ինքը իրանց հենց այդ երիտասարդության հատվածն էր, պատանեկության հատվածն էր, նույնիսկ շատերը կային, որոնք հենց այն տարիներին քննադատել էին Տեր Պետրոսյանին, բայց հիմա համակրանքով էին լսվել, որովհետև վերադառնում էին իրենց անցյալը։ Նախընտրական քարոզարշավն անցավ ակտիվ հանրահավաքներով, բողոքի ակցիաներով, ծեսկրտուկներով և բավական լարված։ Ընտրությունները կայացան փետրվարի 19-ին։ Ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալների քվեարկությանը մասնակցեց 1.671.027 մարդ։ Ընդհանուր ձայների 52%-ով Սերժ Սարգսյանը դարձավ Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահը։ Եթե նկատի ունենանք միջև այդ ընտրությունների նախադեպը, թե ոնց է իշխանությունը ծրագրավորում և պատկերում է թվերը, սպասելի է, բայց իրական արտահայտության առումով անձամբ ես իհարկե չեմ հավատում այդ հարաբերակցությանը, և առնվազն երկրորդ փուլը կարծում եմ անպայման կար։ 2008-ը հատկանշական էր այս իմաստով նրանով, որ հայ ժողովուրդը և ընդհանրապես ընդդիմությունը համոզվեց, որ ոչ միայն հնարավոր չէ ընտրությունների միջոցով փոխել իշխանություն, այլ հետընտրական ճանապարհով նույնպես հնարավոր չէ փոխել իշխանություն Հայաստանը։ Երկու ընդգծված լիդերներ, որոնցից հետո չկային 2, 3, 4, 5, կային առաջի տեղեր և հետո սկսում էր 50-ից հաջորդ արդեն դիրքավորումը։ Այսինքն ընդգծված լիդերների պայքարեր, պրինցիպների պայքար, տեսակետների պայքար, բայց ցավոք սրտի նաև խիստ անձնական ապելության պայքար։ Սակայն Տեր Պետրոսյանն ու նրա կողմնակիցները չհամակերպվեցին ընտրությունների արդյունքների հետ և դուրս եկան փողոց, սկսվեց անժամկետ նստացույց ազատության հրապարակում, հանրության մեջ կար կարծիք, որ հնարավոր է հեղաշրջում։ Հեղափոխությունը իրականացված էր գրեթե,
գրեթե իրականացված էր, եւ ես հիշում եմ այդ օրերի խոսակցությունները ընդդիմության շրջանում հիմնական երկու կարծիք կար. Հենց հիմա գնում ենք, վերցնում ենք Բաղրամյան 26-ը եւ Տեր Պետրոսյանն ասում էր, չէ, չեն գնում։ Կարծում եմ օթում կար, առնվազն օթում կար հեղափոխություն, հեղափոխություն ոչ այն իմաստով, որ այսպես քանդվում է հինը, կառուցվում է նորը։ Հեղափոխություն մարդկային մտածողության իմաստով, հեղափոխություն արժեքների իմաստով։ Փետրվարյան հետընտրական 10 օրերին ազատության հրապարակում բոլորովին այլ միջավայր էր եւ բոլորովին այլ մտնոլորտ էր, կարծես հրապարակը մի առանձին պետություն էր դարձել, մի նոր Հայաստանի մոդելի նման ինչ-որ բան էր դարձել։ Իհարկե ոչ իդեալական եւ բավական այլ հարցադրումներով, բայց ամեն դեպքում այդ մտնոլորտը կար եւ կարծեմ այդ իմաստով իհարկե հեղափոխականություն կար, լավ իմաստով հեղափոխականություն։ Լուսացույցը տևեց մինչեւ մարտի 1-ը 2008-ի գարնան առաջին օրը ողբերգական դարձավ։ Մարտի 1-ին իշխանությունները կրակեցին ժողովրդի վրա եւ ինձ զարմացնում է, որ շատերը դեռևս իրերը իրենց անուններով չեն տալիս, լղոզում են, հատկապես պատմաբանները, իշխանամետ գործիչները, պետք է ուղղակիորեն անունները իրերը անվանել իրենց անուններով եւ առաջ գնալ, համարելով սա հայոց պատմության ողբերգական, նորօրյա պատմության ողբերգական պահերից մեկը եւ փորձել հաղթահարել եւ դա առաջ գնալ։ Ես հիշում եմ, այդ օրը շատ սարսափելի էր։ Ես տարբեր տեղեկություններ էին գալիս, հարավոր, զոհեր, հեռուստաեթերը բնականաբար փակ էր, ճնշումներ էին, ու մտնոլորտը նենց էր, որ ցած փակելու խնդիր էլ չկար, էլի։ Դու ինֆորմացիա չես ստանում եւ դու զգաս, եթե քննարկես, ես հիշում, ես մարտին 4-ից 5-ից մտա եթեր։ Ինչեմ ուզում պատմեմ, թե ինչ վիճակ է ամեն մի հյուրիս հետ կապված։ Նախ իրենք հյուրերը չէին կողմնորոշվում։ Հնդիմությունը փախած էր, իշխանությունները ստրեսի մեջ էին, որևէ մեկը չէր ուզում իր պատասխանատվություն վերցնել, կար խոսար։ Հանրային գործիչները, ասենք մի շարք մտավորականներ պատրաստ էին քծնանքի, բայց դա շատ զզվելի էր, մի մասը պատրաստ չէր խոսա, սենց մի իրավիճակ է, որ պետք է խոսալ, բայց որևէ մեկը պատրաստ չէր խոսելու։ Ես կարծում եմ մարտի 1-ին եղավ Հայաստանում իշխող համակարգի բնական ռեակցիան այն ամենին, ինչ տեղի էր ունենում, այսինքն քաղաքացիականության վտանգի հանդեպ, բավական ռեալ վտանգի հանդեպ, վտանգ չակերտավոր եմ ասում, վտանգ իշխող համակարգի համար, ոչ պետության համար։ Այդ վտանգի հանդեպ իշխող համակարգի բնական ռեակցիան էր, որը իհարկե որքան մեծ է լինում վտանգը, այդքան այդ ռեակցիան լինում է բավական ագրեսիվ եւ ընդհուպ ինչեւ հասցրեց ողբերգության եւ ունեցանք 10 զոհ Երևանում։ Բայց ես այստեղ չեմ ուզում շատ միակողմանի լինել, ինչպես շատ ընդդիմադիրներ են ասում, ասում են, դե հա, իշխանությունները ավազակապետներին մեր վրա կրակեցին։ Ճիշտ է, իշխանությունը կրակեց ի վերջո ժողովրդի վրա, բայց այստեղ հստակ կա 3 պատասխանատու այս ամենի։ Եվ շատ դեպքերում երկուսին փորձում են ամեն կերպ այդ պատասխանատուներին մեղմել։ Գուցե հիմա ստացվի, բայց տարիներ կանցնեն, նորմալ պատմաբաններ կլինեն, նորմալ քաղաքական համակարգ կլինի եւ ամեն ինչ կասվի ճշմարտությունը։ 3 հիմնական պատասխանատուներ կային։ Առաջին՝ Ռոբերտ Քոչարյան, երկրորդ՝ Սերժ Սարգսյան, երրորդ՝ Լևոն Տեր-Պետրոսյան։ Սա ես չեմ ասում նրանց պատասխանատվության չափը, ուղղակի թվարկեցի։ Այդ ժամանակ դեռ գործող նախագահ Ռոբերտ Քոչարյանը հակասահմանադրական անվանեց ցուցարարների գործողությունները եւ մարտի 1-ից 20-ը արտակարգ դրություն հայտարարեց երկրում։ Տեր Պետրոսյանի կողմնակիցներից շատերը հայտնվեցին բանտերում, սակայն որոշ ժամանակ անց հանրահավաքները վերսկսվեցին, սկզբում ակտիվ, հետո ավելի քիչ։ Ապրիլի 9-ին կայացավ Սերժ Սարգսյանի երկնակալության արարողությունը։ Հայ ժողովրդի, այսպես մի մասի մեջքը ջարդվեց։ Եվ այդ ջարդված մեջքով եւ կոտրված սրտերով այլևս հնարավոր չէ շարունակել։ Պատճառները, որոնք բերեցին մարտի 1-ին, մեր հասարակության մեջ չվերացան։ Ապաթիա մարտի 1, ապաթիա մարտի 1, հիմա մենք ապաթիայում ենք։ Իսկ հաջորդ ընդհանրությունները մնացին 5 տարի։ Մարդկանց տրամադրություններում, մոտեցումներում, հասարակության մեջ սկսեցին պրոցեսներ տեղ ունենալ, որոնք իմ կարծիքով անշրջել են, եւ Սերժ Սարգսյանը հետագա 5 տարիներին իհարկե պահելով իշխանությունը, այդուհանդերձ
չկարողացավ եւ չեր կարող հաշվի չառնել այդ նոր իրողությունները եւ իր նախագահական մարտավարությունը, եթե նույնիսկ կոսմետիկ փոփոխություններ էր գնում, միևնույն է հաշվի առնելով այդ իրավիճակը, այլապես այդ կոսմետիկան էլ չէր լինի։ Իշխանությունը պետք է գնան լուրջ բարեփոխումներ։ Որն ամբողջ գաղտնիքը, երբ որ դու գնում ես լուրջ բարեփոխման իրական, դա բերելու է քո ռեսուրսների սահմանափակման։ Եվ ըստ էության վտանգի է դնելու 100% վերընտրվելու բանաձևը։ Այդ է ճանապարհը։ Կամ էլ նրանք էլի 100% ընտրվելու շանս ունենան 2018-ին արաբական գարնան սցենարը գտնելու տակ ունենալով։ 2008 թվականի նախագահական ընտրություններն այդպես էլ ինձ համար եւ վստահեմ շատերի համար հիշվեցին մարտի 1-ի ողբերգական իրադարձություններով 10 զոհ, 10 ընդհատված կյանք։ Կհանդիպենք 2013-ի ընտրություններից հետո։